Այ Փաշինյանն ասում է աղքատությունը մարդու գլխում է։ Փաշինյանը տարին մի անգամ իր ասածը փոխում է, մինչև էդ էլ ասում էր, որ չէ, մենք գալու ենք աղքատությունը վերացնենք, աղքատությունը նախկիններից է գալիս, բայց այդ ոնց ստացվա, որ իրա, որ նախկիններն են, մարդը չի մեղավոր, իրա խելքով չի մեղավոր, նախկինն է մեղավոր, հիմա ինքն է, ուրեմն ժողովուրդն է մեղավոր։ Այդ լոգիկան էդ ոնց է աշխատում։ Ինչ լոգիկա է։ Չէ, ճիշտ չի ասում։ Ասում է կառավարության հարցը չի աղքատ քաղաքացին։ Ոնց պիտի ապրել քաղաքացին բա։ Մուրացկանությամբ ոնց։ Եթե պետությունը հրաժարվում է իր քաղաքացուց, աղքատ քաղաքացուց, ասում է գնա գլխից ճարը հա, այդ մարդը մուրացկանությունից բացի ոչ բան չի կարող։ Այ Փաշինյանը նաև ասում է, որ եթե Այ ուրիշ բան, եթե պետությունը ստեղծեր բոլոր պայմանները աշխատանքային ու մարդիկ չգնային աշխատեին, այդ դեպքում կասեր, որ ձեր ուղեղը աղքատ է, բայց եթե ոչ մի բան չկա, ամբողջ ժողովուրդը то տարգաշ առևտրական, то տաքսիստ, ուրիշ բան չկա։ Մեկ է շինարարության բանվոր։ Այդքան շենքերն էլ ում համար են շինում, իրանք էլ չգիտեն։ Հայաստանում այդքան բնակիչ չկա, ինչքան շենք կա։ Դի ինքն է սոված աղքատ։ Մարդը հոգով է հարուստ։ Ինքն է սոված աղքատ։ Թող ինքը իրա մասին մտածի, թե իրա վերջը ինչ պիտի լինի։ Մենք վախենալու բան չունենք։ Մենք կռվող ազգ ենք, եղել ենք, կանք ու հələ կմնանք։ Թող ինքը մտածի։ Ասում է աղքատ քաղաքացին կառավարության հոգսը չէ, ճիշտ է ասում։ Նման ղեկավարը, եթե այդքան գաղափար ունի, ես էլ ինչ ասեմ։ Եթե այդպես կգիտակցի ինքը, դե բնականաբար ինքը, ասենք, ղեկավար չի կրնա եղել։ Մեր խելքի մեջը դատարկություն է ուրեմն։ Ուրեմն չգիտենք, հա, փոխհարջել է ինձ ձևի է։ Կորես այնպես բան կսես, հիմա յուրաքանչյուր երեխուն, 5 տարեկան երեխուն փողը տու, ասա, բալա ջան, գնալ է խանութ, ինքը կարող է գնա խանութ իրա ուզածը չառնի։ Նույնն մեր ժողովուրդը, եթե գործ ունի աշխատես, դու աղքատ կմնաս։ Աղքատություն չկա ժողովրդի մեջ, ոչ էլ խելքի մեջ։ Գործ, միայն գործ։ Ամեն դեպքում աղքատ քաղաքացին կառավարության հոգսն է։ Բա ում հոգսը լինի, որ եթե այս պետությունը իր ժողովրդի հոգսը չի հոգա, էլի ինքը ինչ կարա անել դրանից ավել։ Դե Փաշինյանն ասում է, դարձուցած չունենք աղքատ քաղաքացու համար։ Որ դարձուցած չունես, գնա մի ուրիշը թող գա, նայենք, տեսնենք ինչ կլինի, յա կապրենք էլ, որ եկես մի հատ մեծ հոգը լցեն, մի հատ էլ խաչ կզարկեն։ Այդքան բան է։ Ինքը այնպես բաներ պիտի լինի, որ այդ մարդը աշխատանք ունենա։ Ոչ թե 1000 հոգի չաշխատող, մի 10 հոգի աշխատող եղնին, հա, բնականաբար այդ 10 հոգին լավն է ապրեն։ Մյուսները ինչ են։ Հիմա ներկա պահից աշխատանք չկա, ես իմ ընտանիքս ինչ է պիտի պահեմ, իր ասած ինչուն հավատամ։ Այդ աղքատ քաղաքացին կառավարության հոգսը չէ։ Բնականաբար իրա հոգսն է, բայց որ տեր չի անի, ինչ են ես։